ես ամենօրյա թվերին հետևում եմ Հայաստան ժամանող ուղևորների, ահավոր մեծ, ահավոր լավ, շատ լավ մեծ ուղևորահոսքեր կան, եւ ուզում եմ էդ էլ մենք արձանագրենք որպես արտահանման մի ճյուղ, որովհետեւ զբոսաշրջիկները գալիս են, այս օրերին օրինակ համարյա ամեն օր 10,000-ից ավելի ուղևոր մուտք է գործում Հայաստանի Հանրապետություն։ Ընդ որում մի օր 10, 11,000, 12,000։ Հիմա ես խնդրել եմ, ինձ ամենօրյա տեղեկանքները տալիս են տարբերակված տրանզիտ ուղևորներին եւ Հայաստան մուտք գործող ուղևորներին, ընդ որում լավ միտում էլ կա, կարող է մարդիկ ուղղակի օգտվելով առիթից եւ նաեւ Հայաստանի ճանաչելիությունը, քանի որ բարձրացել է, առիթից օգտվելով, որ Հայաստանով երրորդ երկրներ են ուղևորվում կամ հակառակ ուղղությամբ, առիթից օգտվում են, մեկ օրով, երկու օրով դուրս են գալիս, հանրապետությունում շրջում են կամ Երևան են գալիս, կամ Էջմիածին են գնում, կամ Փարաքար են գնում, չգիտեմ, եւ դա նույնպես շատ էական ազդեցություն է ունենում, եւ նաեւ շուկայում գների վիճակը ցույց է տալիս, որ սպառման մեծ պրոբլեմներ գոյություն չունեն։ Իհարկե մեկ-երկու ապրանքատեսակի վարդի եւ լոլիկի հետ կապված որոշակի գնանկում ունենք, մնացած դեպքերում ոնց որ թե էական կան ուրիշ ապրանքատեսակներ, որոնք որ շուկայում տեսանելի գնանկում ունենք, ոչ սեզոնային։ Միայն դրանք են, պարոն վարչապետ, ընդ որում ծաղիկի դեպքում մի լավ տենդենց ունենք, օրինակ վերջին 7-8 օրում մարդիկ սկսել են շատ ծաղիկ նվիրել իրար։ Նաև արտահանում էլ ենք, արտահանումն էլ է ավելացել, միայն երեկ օրինակ 139,000 հատ արտահանում ենք ունեցել, եւ կարծում ենք, որ լավ, նաև լավ որոշակի մեխանիզմներ կան գործարկված, որոնք հնարավորություն կտան այս հարցը լուծել, եւ ռեալ, այո, միայն լոլիկի դեպքում է ակնհայտ գնանկումը։